Զախարովան շաբաթը մեկ մռմռում է հայկական ուղղությամբ, եւ դա վերածվում է արդեն եթերային աղմուկի, հա, որ կարող է նույնիսկ աննկատել թվալ, բայց սրան արժի անդրադառնալ, ինչ էթիկայի մասին է խոսքը։ Դուք ուր, էթիկան ուր, հա։ Դուք եւ էթիկան անհամատեղելի եք։ Ձեր էթիկան եթե կա, դա ֆաշիստի էթիկա է, դա հակաէթիկա է։ Բայց ինչի է մռմռում Տիկին Զախարովան։ Որովհետև այս փաստաթղթերը լույս են սփռում Ռուսաստանի ստորաքարշ քաղաքականության վրա, որ լույս են սփռում, թե ինչ է բերել Ռուսաստանը մեր երկրի գլխին, ինչ խաբեություն է, դարի խաբեություն է տեղի ունեցել, եւ ավելի քան դար տևած խաբեություն։